Ոչ սիրելի հայրենակիցներ, առաջարկում եմ 1 րոպե սպասենք մեզ միանալ եւ եթե հնարավոր է ինձ ասեք լավ լսվում է թե ոչ, հա հիմա ասում են որ լավ լսվում է, ու նոր սկսեմ ես մի քանի կարճ հաստարակներ ունեմ ուզում եմ ներկայացնել առաջարկվող ընտրական օրենսգրքի նախագծի վերաբերյալ։ Ունեմն տեսեք, անցած շաբաթ խորհրդարանական ուժերի միջև կայացել է քաղաքական կոնսենսուս։ Եվ խորհրդարանական ուժերը պայմանավորվել են, որ ապրիլի 5-ին, օրը հստակ կասվի բնականաբար, կլինի վարչապետի հրաժարականը, այդ օրվա հաշվարկից սկսած, հունիսի 20-ին կլինի արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Արտահերթ խորհրդարանական ընտրությունները պետք են, որպեսզի եղած ճգնաժամից դուրս գանք, այսինքն մեր ժողովրդին հնարավորություն տանք այս ստեղծված ճգնաժամից դուրս գալու իրենց որոշումը կայացնեն, թե ինչպես են տեսնում ճգնաժամից դուրս գալը, որովհետև քաղաքական միավորները կմասնակցեն ընտրություններին եւ այդ ճգնաժամից դուրս կգանք։ Ինչպես գիտեք, միայն այն հանգամանքը, որ սկսվեցին բանակցություններ արտահերթ խորհրդարանական ընտրությունների հետ կապված, երկրում ստեղծված լարվածությունը բավականին նվազել էր եւ շարունակում է նվազել։ Եվ հիմա էլ, քանի որ օրը արդեն հայտարարված է, երկրում եղած լարվածությունը իրապես ես կարող եմ ասել, որ նվազել է քաղաքական ճգնաժամի իմաստով, որովհետեւ քաղաքական միավորները պատրաստվում են սպասվող ընտրություններին, ինչի համար շատ կարճ ժամանակ կա։ Օրինակ տեսեք, եթե մենք գիտենք սահմանադրական ժամանակը 2023 թվականն է, ասենք 2022 թվականից քաղաքական ուժերը պատրաստվում են ընտրություններին 1 տարի, հա, իսկ հիմա շատ կարճ ժամանակ է, հունիսի 20-ն արդեն խորհրդանական ընտրությունների օրն է պայմանավորվածության համաձայն։ Հիմա այս կոնսենսուսը կայացվելուց հետո մի քանի անգամ եղել է խոսակցություն, որ ինչ կարծիք եք, եթե օրենսգիրքը փոխենք։ Մենք ասել ենք, որ օրենսգիրքը, որ փոխվի էլ ընտրությունների մասնակցության մեր որոշումը չի փոխվելու, որտեղ ընտրություններին այլ ընտրանք չունեն, կմասնակցենք ընտրություններին, բայց խաղի ընթացքում խաղի կանոնները չի կարելի փոխել։ Բազմաթիվ փաստարկներ կարելի է բերել, օրենսգիրքը ամբողջությամբ հում օրենսգիրք է, ամբողջությամբ հում, եւ ինչ որ զանգ է գալիս, հա, եւ մենք առաջարկում ենք, որ այս հում օրենսգիրքը հիմա չընդունվի։ Սա է եղել մեր մտածումը, այսինքն հում օրենսգրքով չգնալ արտահերթ խորհրդանական ընտրությունների։ Ինչու է հում օրենսգիրքը? Բազմաթիվ փաստարկներ կարող են բերել, բայց ես հիմա ուզում եմ բերել ամենախոշոր, ամենաէական փաստարկները, որոնք որ ամենաֆունդամենտալ են, որտեղ տեխնիկական բաներ կան, մի մասը ընդունվել են, մի մասը չեն ընդունվել, առաջարկել ենք բան, բայց տեխնիկական մասին չեմ անդրադառնալու հիմա։ Տեխնիկական մասը էական չի, էական մասային եմ ուզում անդրադառնալ։ Ուրեմն կոմպոնենտ համար առաջին, ընտրության օրը հայտարարելուց հետո, այսինքն երբ որ ընտրության օրը հայտարարվել, եւ արդեն նշեցի, շատ կարճ ժամկետի համար, շատ կարճ, չի կարելի փոխել գործող խաղի կանոնները։ Այդ օրը հայտարարվելա գործող խաղի կանոնների լույսի ներքո, եւ բոլորս գործող խաղի կանոններ պատրաստվում ենք ընտրություններին։ Նոր խաղի կանոններ ընդունել, շարունակ ընտրության օրը կասկածի տակ դնել, հետեւաբար ճգնաժամը խորացնել երկրում, հետեւաբար այն կամքը, որ ճգնաժամը ուզում ենք լուծենք, այդ կամքը կորչում է։ Չկա այդ կամք։ Այսինքն առաջինը խաղի կանոնների հանգամանքն է, որ չի կարելի խաղի ընթացքում խաղի կանոնները փոխել։ Երկրորդ հանգամանքը, նայեք, ինչ է առաջարկվում։ Առաջարկվում է ամբողջական համամասնական ընտրակարգ։ Ամբողջական համամասնական ընտրակարգ նշանակում է, որ կուսակցապետերը Հայաստանի մշակույթը այդպեսին է, կամ թող լավ մշակույթը լինի, կուսակցության խորհուրդները նշանակելու են պատգամավորներ, այսինքն նրանք որոշելու են, թե ովքեր են իրենց ցուցակներում անցողիկ տեղելու, ասենք յուրաքանչյուր ուժում, եթե դուժը միջին ուժա, մինչև 30 օրինակ ցուցակի տեղերն են, մեծ ուժերում են թող մինչև 50-ը լինի։ Այս խորհրդանական ընտրությունների ժամանակ որևէ ուժ չի հավաքելու 50%, անգամ 40%, ես չեմ տեսնում, որ հավաքելու հնարավորություն կա որևէ ուժի։ Եվ հետևաբար ժողովուրդը գնալու է ընտրի կուսակցության լիդերի համար, սակայն ընտրվելու են պատգամավորներ, որոնք ժողովուրդը չի ընտրում։ Այսինքն ժողովուրդը ընտրում է լիդերի կամ կուսակցության երիակի, հա, կամ թող լինի տասնյակի, բայց ընտրվում են մարդիկ,
ովքեր ըստ էության, եթե ժողովրդի առաջ կանգնեին, ժողովրդի դատի առաջ կանգնեին, որ ընտրվեին, այդ մարդիկ չէին ընտրվի։ Եվ մենք ունենք այդ փորձը, այս խորհրդանում, այս խորհրդանը շատ է քննադատվում այդ իմաստով, որ հանրությանը անհայտ մարդիկ դառնում են падգամավոր։ Հիմա մենք առաջարկել էինք 1 տարի այս քննարկումը գնումը, որ ընտրությունները արվեն համամասնական ընտրակարգով, բայց բաց ցուցակով, ոչ թե տարածքային ռեյտինգային, այլ երկրով մեկ լինի։ Հայտնի մարդուն քվեարկեն եւ Մեղրիում եւ Վանաձորում եւ այսինքն հայտնի մարդը քվեարկվում է բոլոր տեղերում։ Էս մեր առաջարկությունն էր, որը չի ընդունվել, բայց որը աջակցում է Դաշնակցությունը, ԲՀԿ-ը, ասում են, էս մեր առաջարկած ընտրակարգը։ Բազմաթիվ ուժեր աջակցում են էս մեր առաջարկած ընտրակարգին։ Խորհրդանում նաև ինտերնետի խնդիր ունենք, մենք շատ լուրջ ինտերնետի խնդիր ունենք, հիմա ինտերնետի պրոբլեմ կա, բայց շարունակեմ հաջորդ փաստը, ես հիմա խոսում եմ, որ ժողովուրդը պետք է ընտրի պատի միջոցով, պետք է падգամավորներ ընտրվեն։ Հիմա նայենք էլ ինչ փաստարկ կա։ Ուրեմն քաղաքական ուժերի էլիտաները, քաղաքական ուժերի էլիտաները, անկեղծ եմ ասում, ժողովուրդ ձևավորված են Երևանաբնակ մարդկանցից։ Կարո՞ղ մարզային ցակում ունեն, օրինակ ես մարզային ցակում ունեմ, Վանաձորցի եմ, բայց հիմա իմ մեջ ժամանակը Երևանում եմ անցկացնում։ Եվ քաղաքական ուժը, որ գրում է ցուցակ, գրելու է Երևանաբնակ մարդկանց ցուցակ։ Եվ ընտրությունների արդյունքներով դուք ունենալու եք պարլամենտ, այս եղած առաջարկված օրենսգրքով եթե լինի, որտեղ 90%-ը լինելու է Երևանաբնակ։ Ասենք արթիկից падգամավոր չի լինելու, օրինակ արթիկից ընտրված կամ արթիկի շրջանի գյուղեր բան այդ տարածքով, հա, կարող է լինի Գյումրիից, ասենք այդ Գյումրիից падգամավորը թող արթիկով էլ զբաղվի, բայց մեր առաջարկած տարբերակով բոլոր տարածքներից հնարավոր է լինեն падգամավորներ, գործողով էլ այդպես է, գործողով բոլոր տարածքներից դինում են падգամավորներ։ Լավ, վատ ժողովուրդն է որոշում, ժողովուրդն է վատը ընտրում, ժողովուրդը պետքա որոշի, այդ փաստարկը անդադ բերը չէ իշխանությունը, ժողովուրդը պետքա որոշի։ Հիմա ժողովուրդ ջան, մենք ինչ ենք ուզում անենք, մենք ուզում ենք յետքայլ անենք, ավելի վատ պարլամենտ ունենանք, թե ուզում ենք ավելի լավ ունենանք։ Հետևաբար սիրելի ժողովուրդ, падգամավորներին ընտրեն կուսակցապետերը, կուսակցության խորհուրդները, դուք պետք է ընտրեք, եւ ձեր մասնակցությունը նվազում է, դուք ընտրում եք ցուցակ, ցուցակով գնումը հաստատվում է, հետո падգամավորներ են մանդատները վայրդնում, հետևից падգամավորներ են գալիս առաջ, այդ սաղ որոշումը կուսակցության ներսում, դուք այլևս այդ ցուցակի վրա ազդեցություն չունեք, եթե կուսակցության ներսում կորոշեն ով մանդատը դնի, ով գնա հետ, ով գա առաջ, ով ինչ անի, այդ կուսակցության ներսում է որոշվում, դա ժողովրդավարություն չի, դա ժողովրդավարության հետ ոչ մի կապ չունի։ Հիմա ինչ են ձեզ ասում, ասում են դուք ընտրեք ցուցակ, մենք ներսում կորոշենք ով падգամավորը կդառնա, ձեր գործը չի ժողովուրդ, այս առաջարկված օրենս գրքով։ Եվ այս իմաստով այս ամենամեծ փաստրակներն են, որ ես բերեցի, այսինքն առաջինը խաղի կանոնը խաղի ընթացքում փոխում են, երկրորդը ժողովուրդը պետք է ընտրի падգամավորներին, ոչ թե նրանք նշանակվեն ուսակցապետերի կողմից, այս սկզբունքը տոտալ խախտվում եւ վերանում է, եւ երրորդ մենք առաջարկել ենք ավելի լավ համակարգ, որը հիմա չի ընդունվել, եթե ուզենան հիմա ընդունեն, հունիսի 20-ը ուշանալու, այսինքն հունիսի 20-ը ընտրություն չի կարող լինել, եթե մեր առաջարկած ընդունեն։ Հետեւաբար պետք է ինչ անել, պետք է ձեռնպաղ մնալ ընտրական օրենսգրքին ձեռք տալուց։ Դրան գումարած ընտրություններից հետո դաշինքների ձևավորում բան դադրվել, ուղղակի խայտարակությունը դա, ասում է առաջին տեղն ընկնող ուժը, այսինքն ինչ ուժը մտածում, որ ինքը առաջ տեղ անում, առաջին տեղ ընկնող ուժը ինչ է անում, 14 օրվա ընթացքում առաջ տեղ ընկնող ուժը որոշելու է ում հետ կոալիցիանի, եթե չի ստացվում նոր 7 օր ունեն մյուս բոլոր ուժերը, մինչդեռ գործող օրենս գրքով բոլոր ուժերը ունեն կոալիցիա ձևավորելու իրավունք սահմանված 7 օրվա ընթացքում։ Նաև այլ բան կա, երկրորդ փուլում թույլ չի տրվում, որ կոալիցիաներ ձևավորվեն, միավորումներ ստեղծելու ձևավորելու իրավունքի ոտնահարումը։ Էլի պրոբլեմներ կան, որ ասեմ, ժամերով խոսալ ես ընդհանական օրենսգրքի մասին, բայց ես մոտ տպավորություն ստեղծվեց, որ միայն օրենսգրքի դեմ խոսացողներն են եւ ի աջակցություն եղած նախագծի ՀԿ սեկտորի ներկայացիչները, որոնք կյանքում ոչ քարոզարշավ են կազմակերպել, ոչ մի բան, այսինքն իրանք լոբինգ են անում, մի բան ինչ են լոբինգ անում, ես չգիտեմ ինչ են լոբինգ անում, որովհետեւ կա այդ թեզը շատ շուտվանից, որ համամասնական, տոտալ համամասնական համակարգը չկայացած կուսակցական համակարգ ունեցող երկրում մեծ պրոբլեմա, որտեղ ժողովրդավարությունը ընդհանրապես սահմանափակվում է, քվեարկում եք ցուցակ, ցուցակում իրանք կորոշեն ով կդառնա, ով չի դառնա եւ այլն եւ այլն, միջդեռ ժողովուրդը պետք է ունենա իր ներկայացուցիչներին։ Ինչ է պարլամենտական դեմոկրատիան, ձեր ներկայացուցիչներին, դուք ձեր ներկայացուցիչներին ընտրում եք ուղիղ ձևով, այսինքն այսինչ ուժի մեջից, այսինչ ուժի ցուցակում ընտրում եք ձեր ուզեցած ներկայացուցիչին։ Հիմա դրանից են ձեզ զրկելու, ժողովուրդ ջան։
Եվ ամենավերջին փաստարկը, եթե ընտրական օրենսգիրքը բերվի ու միաձայն ինքն է ընդունի, դա կնշանակի, որ բոլոր գործող պայմանավորվածությունները ջուրն են լցնելու դրանով, մեր հետ ունեցած, որտեղ մենք պայմանավորվել ենք, որ ամսի 29-ին ենք ընտրություններ եւ ոչ մի բան չենք միջամտում։ Եվ մյուսը, նաեւ դրանով ընտրությունների սպասվող ընտրությունների լեգիտիմությունը դրվելու է կասկածի տակ։ Առանց այդ էլ բազմաթիվ ուժեր են լեգիտիմությունը դրում կասկածի տակ, այդ լեգիտիմությունը կասկածի տակ կդնեն նաև խորհրդարանական ուժերը։ Եվ ամբողջս ձևավորված կոնսենսուսը ջուրը կլցվի, եւ այն հղիան նոր ճգնաժամ, այսինքն մենք գնում ենք արտահերթ ընտրության ինչի համար, որ ճգնաժամից դուրս գանք։ Հիմա եթե մենք նոր ճգնաժամ ենք ստեղծելու դրանով, ինչի ենք անում։ Սա է, եւ ես չեմ ուզում մտնեմ բանավեճերի մեջ, բանավիճեն բանի, բայց որ ես տեսնում եմ, որ փաստակները միակողմանի են գնում, զուտ մի կողմանի, որ պետք ասա փոխել, բան, սանարթարա, կրիմինալը, բան, կրիմինալը բռնեք, իշխանություն չեք, բռնեք կրիմինալին։ Այդ փողբաժանողը կարա փողբաժանի ասի, ընտրեք ես ինչ կուսակցությանը։ Կրիմինալը կարա ասի, ընտրեք ես ինչ կուսակցությանը, անպայմանը մարդու անուն տա։ Եթե դու կրիմինալի դեմ չեք կարող պայքարել, տարբերություն չկա, ասի, ընտրեք X-ին, թե ասի, ընտրեք X կուսակցությանը կրիմինալի համար։ Եթե դու փողբաժանողին բռնողը չեք, այդ փողբաժանողը փողբաժանելու ասի, ընտրեք ես ինչ կուսակցությանը, չի ասել ընտրեք ես ինչին։ Եթե համար այդ փաստարկները ձեր հավաքեք, ձեր մոտ պահեք։ Սիրելի գործընկերներ եւ ՀԿ սեկտորի ներկայացուցիչներ, էսա, այսինքն այդ փաստարկներով չեք կարողանալ ոչ մեկին համոզել։ Փողով ցուցակին եք քվյարկեն, փողով անհատին եք քվյարկեն, եթե ուզում եք ասեք, որ սա փողով արվե բան։ Ես մենք քննադատել ենք ՀԿ-ի ժամանակ, երբ որ փող էին բաժանում։ Եթե հիմի դուք իշխանություն չեք, իշխանություն չունեք, էլի փող է բաժանվելու, կանգնեք հրապարակային, ասեք, մենք իշխանություն չունենք, դուք եք փող բաժանելու, հասկանանք։ Այն ժամանակ այդ փաստարկները դրա համար է բերվել։ Էսա։ Ժողովուրդ ջան, լավ, ես կարծում եմ այսքանը, ինչքան խոսենք այս թեմով, կխոսենք, ուղղակի կողմանի քննարկումներին պետք է վերջ տալ, եւ ես մեր ընդհանուր փաստարկները կարծում եմ գոնե մեծ հաշվով ընդհանուր առմամբ ես ներկայացրեցի։ Լավ մնացեք, առողջություն, մենք էլի ամեն ինչ անելու ենք, լինենք կառուցողական դաշտում, այ տեսեք ինչքան կառուցողական ես ներկայացրեցի ես բոլոր փաստարկները, որ մենք հնարավորինս արագ դուրս գանք այս ճգնաժամից, ոչ թե պատրվակներ փնտրենք, ընտրություն չանելու, ընտրության կանոնները փոխելու, նոր բաներ մտածելու, նոր բաներ խանգարելու եւ այլնի համար։ Շնորհակալ եմ, լավ մնացեք, հաստատ բոլորիս պահապան։